Ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողները Արագածոտնի մարզը սպասարկող ճանապարհային ոստիկանների հետ իրացնելով օպերատիվ տվյալները Երևան աշտարակ ճանապարհի անշարժ պահակետում ստուգել են ՎԱԶ 2107 մագնիսի մի ավտոմեքենա, որը վարում էր աշտարակում բնակվող 21-ամյա մի երիտասարդ։ Մեքենայի սրահում հայտնաբերվել է գործարանային համարով ինքնաձիգ, ինքնաձիգի 4 պահունակ, լիցքավորված 5.45 մմ, դրամաչափի 12 փամփուշտով, ինքնաձիգի դատարկ պահունակներ, զրահաբաճկոն ու սաղավարտ։ Վարորդի հայտնածով դրանք պատկանում են եղբորը։ Զենք-զինամթերքը վերցվել է ոստիկանության աշտարակի բաժնում, նախապատրաստված նյութերն ուղարկվել են ռազմական ոստիկանություն։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենք-զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ոստիկանության Կումայրիի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Գյումրիի Տերյան փողոցի տնակներից մեկի 46-ամյա բնակիչը պատրաստում պահում և օգտագործում է թմրամիջոց։ Ոստիկանության Կումայրիի բաժնի քրեական հետախույզները թմրանյութ պատրաստելու, պահելու և օգտագործելու կասկածանքով նույն օրը բերման ենթարկեցին 46-ամյա տղամարդուն։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին պոլիթիլենային տոպրակի մեջ 170 գրամ քաշով, շագանակագույն կիսաչոր յուրահատուկ հոտով կանեփանման բույսի զանգված, վերարկուի գրպան Ինչ 101 գրամ քաշով գորշ կանաչավուն յուրահատուկ հոտով կանեփանման բույսի կիսաչոր զանգված, ծոցագրպանից 200 գրամ նման զանգված, իսկ տաբատի գոտկատեղից պոլիէթիլենային տոպրակ, որի մեջ 107 գրամ կանեփանման զանգված էր։ Ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը կանեփի կիսաչոր զանգված է, որը քաղել է դաշտերից հետագայում ծխելու համար։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, դեպքի հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նոյեմբերի 14-ին ոստիկանության Կապանի բաժնում Միկին հաղորդում էր տվել, որ Կապանի Բաղաբերդ թաղամասի շենքերից մեկի մոտ անհայտ անձը քաշել է մազերը, բռունցքով խփել դեմքին և գրպանից հափշտակելով բջջային հեռախոսը դիմել է փախուստի։ Քրեական հետախույզները հաղորդումը ստանալուն պես որոնողական աշխատանք սկսեցին։ Գողոպուտը կատարած անձին և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկված միջոցառումներով տեղեկություններ ստացվեցին, որ հանցագործությունը հնարավոր է կատարած լինի Կապան քաղաքի Ռաֆայել Մինասյան փողոցի 26-ամյա մի բնակ Կիչ։ Նույն օրը կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Կապանի բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ հեռախոսը հայտնաբերվել է։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Տեսագրությունում պատկերված անձը կասկածվում է Երևանի Քրիստափորի փողոցում գտնվող գրենական պիտույքների խանութից բջջային հեռախոսներ ու պայուսակ գողանալու մեջ։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում են դիմել ոստիկանության մոտակա կամ Էրեբունու բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 16-ից 17-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 30 դեպք, որից 5-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցված չգողության 6, խարդախության 5, մարմնական վնասվածք պատճառելու 2, անձի առևանգման, ավտոմեքենա փախցնելու, հարկերից խուսափելու, զենք-զինամթերքի արգրավման, համակարգչային հանցագործության, խուլիգանության, բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, բռնությունը հրապարակայինորեն արդարացնելու կամ քարոզելու, անձի նկատմամբ քաղաքական կամ այլ հայացքներով պայմանավորված բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, ծեծի օրենքով սահմանված կարգի խախտմամբ հավաք կազմակերպելու և անցկացնելու, սպանության սպառնալիքի ու ընտանեկան բռնության մեկական դեպք։ Հայտնաբերվել է 3 հետախուզվող, կամավոր ներկայացել է 5-ը։ Գրանցվել է զենք-զինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3, գույքը դիտավորությամբ վնասելու և ճանապարհատրանսպորտային պատահարի մեկական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 14 պատահար, 17 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 78-ամյա Յուրի Հովակիմյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102-010-42-02-02, 096-66-13-13 հեռախոսահամարներով։
Ոստիկանության Մալաթիայի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 24-ամյա Անահիտ Մեսրոպյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Մալաթիայի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 055 00 22 15 հեռախոսահամարներով։